Ինչ է անում Հականիկոլ ճամբարը, ցավոք սրտի, բացի ապագա խորհրդարանում մանդատի համար ցլամարտից, ես չեմ տեսնում, որ ընդդիմադիր ուժերը այս պահին որևէ այլ ռացիոնալ օրակարգ ունեն։ Ես էլ ասում եմ, ես ձեր ցլերի ռնգեղջյուրները, եթե ցլերը ունեն ռնգեղջյուրներ, հատ-հատ ջարդելու եմ բոլոր նրանց, ում կռիվը խորհրդարանում մի քանի մանդատ պոկելն ա եւ Նիկոլի վրայով ընդդիմություն աշխատելն ա։ Ես դա իրանց խոստանում եմ եւ թող իմ հետեւողականության, իմ համառության եւ իմ սկզբունքայնության վրա այդ հարցում հատ-հատ պատրել բոլոր այն ընդդիմադիրների դիմակները, կլինեն անհատ գործիչներ, ովքեր զբաղված են տենաս, որ կուսակցությունն ա անցողի գնամ դրանց ցուցակով պատգամավոր դառնամ, վերջացրած քաղաքական ուժերով, որոնց կռիվը այսօր հունիսի 7-ի ընտրական պրոցեսում մի քանի մանդատ պրճոկելն ա։